Բարձս կուզեի ուղել վարչապետին, որովհետև կարևոր եմ համարում, որ մեր հասարակությունը հասկանա, թե որն է ձեր վարած քաղաքականության հիմքում ընկած փիլիսոփայությունը։ Ես ուզում եմ մեջ բերում անել ուղիղ, դուք նշանակումից հետո ասեցիք, որ եթե մենաշնորը ձևավորվում է մրցունակ դաշտում, այլ ոչ թե ադմինիստրատիվ ռեսուրսի հաշվին, ապա այնքան էլ վատ բան չէ։ Այս առումով ինձ էլ կարծում եմ շատերին էլ հետաքրքիր է հասկանալ։ Այսինքն, եթե օրինակ Միացյալ Նահանգները 1896 թվականից սկսած եվրոպական այլ երկրները այնուհետև, նաև հիմա Եվրոպական Միությունը որպես ամբողջություն հակամենաշնորային քաղաքականություն է անցկացնում, կոնկրետ օրենսդրությունները ընդունում, ընդ որում շատ կոշտ օրենքներ, ասենք 33%-ի չափով որևէ ընկերության բաժինը շուկայում արգելելով կամ ավելը դիմելով անգամ հարկադիր մասնատման, եթե դա խախտվում է, դուք բոլոր նման միջոցները համարում եք սխալ կամ համարում եք, որ մենաշնորը ինքնին չարիք չի և պետք չի նման թեկուզ ադմինիստրատիվ միջոցներով սահմանափակել մենաշնորները։ Ճիշտ է, թե չէ, կուզենք, որ ներկայացնեք ձեր փիլիսոփայությունը։ Կոնկրետ խոսենք հիմա ինչ է կատարվում գների առումով։ Բենզինի առումով թմբկահարվեց անգամ, որ ձեր մուտքը բերել է բենզինի գների անկման դեկտեմբերին 360-ից իջել էր մինչև 320-330 դրամ գինը բենզինի, սա մատուցվում էր որպես իսկապես մենաշնորների վերացման ուղղությամբ ձեր ինչ-որ գործունեության արդյունք, բայց հիմա բենզինի գինը նորից բարձրացել է, դարձել է 370 դրամ։ Եվ չի ցույց տալիս արդյոք սա, որ իրականում ոչ թե խոսքերով է պետ պայքարել մենաշնորների դեմ, այլ մենաշնորների դեմ պետք է համակարգային պայքար, ամբողջ համակարգը պետ փոխել։ Մենք կորցրել ենք մեր մրցունակությունը անգամ օրինակի մեծ օրինակ են բերում սրտի շունտավորման օպերացիաներում, որ առաջ Հայաստանը մի կենտրոն էր, որ ամեն տեղից գալիս էին այդ օպերացիաները անցնելու, իսկ հիմա օրինակ մենք դեպ գիտեմ, որ երկու շունտ փոխելու համար մարդը գնում է Վրաստան, 1,500-ով անում է այն օպերացիան, որը ասենք Հայաստանում կարժենար $5,000 այսօր։ Եվ նորից հարցը մենաշնորհվածության հարցն է, շունտերը թանկ են, սարքավորումները թանկ են, էլեկտրաէներգիան շատ թանկ է, ազդում է նաև այդ գների վրա։ Հիմա ուզում ենք հասկանալ, դուք չեք համարում, որ համակարգային պայքար և նաև օրենսդրական առումով պետք է տարվի մենաշնորների դեմ, որ մրցակցային միջավայրը ավելի լավ դառնա։ Հարցին պատասխանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Զորաբյան։ Ես խնդրում եմ իմ պատասխանս, եթե դժվար չի, նորից նայեք։ Խոսքը գնացել է գերիշխող դիրքերի մասին։ Մենք խոսում էինք, ես կրկնեմ պատասխանս, մենք խոսում էինք նրա մասին, որ կան բնական մոնոպոլիաներ, որոնք որ կարգավորում են պետության կողմից, սակագին և այլն, և այնտեղ իրենք ազատ ճանաչման չունեն, և խոսել ենք նրան վերաբերյալ, որ մեր երկիրը և շուկան այնքան փոքր է, որ կամայական բիզնեսում քիչ թե շատ հավանականություն կա, որ ինչ-որ մեկը հայտնվի գերիշխող դիրքում։ Եթե գերիշխող դիրքը առաջանում է մրցունակ դաշտում, այ ոչ թե ադմինիստրատիվ կամ այլ լծակներով, ապա դա բնականոն է։ Բայց նույնիսկ եթե գերիշխող դիրք կա, պետությունը ունի լծակներ այդ գերիշխողի դիմաց պայքարելու, երբ որ իր պահանջները չափից ավելին են, քան տրամաբանությունը։ Այդ իսկ պատճառով մենք ունենք այդ մեխանիզմները։ Պատասխանս դա էր։ Ինչ վերաբերում է երկրորդ մասին ձեր, որ սակագինը բարձր է կարդիոլոգիայում և այլն, ապա Վրաստանում էժան է, մերոնք մրցունակ չեն լինի, պետք է փոխվեն։ Շուկայի բաց լինելը, լիբերալ լինելը բերելու է նրան, որ բիզնեսով զբաղվող ինքը իր համար որոշելու է այն ստրատեգիան ինչպես անել։ Ինչ վերաբերում է բենզինի գնին, եթե միջազգային գները աճում են, ապա մեր մոտ անհնար է դա չաճել։ Եվ կարծեմ Արտակ Շաբուանը հստակ վիճակագրությունը ներկայացրել էր հանրությանը, թե ինչքանով է աճել միջազգային գինը
եթե չեմ սխալվում, 20% կարող է թվերը մեր սխալվեմ։ Մեր մոտ աճել էր 9% ներքին գինը, նույնպես կարող է սխալվեմ, Վրաստանում աճել էր դրանից արվել և այլն։ Եվ մենք որևէ լծակ չունենք շուկայի գնի դեմ պայքարելու, բացի նրանից, որ դաշտը մաքսիմալ մրցունակ է։ Շնորհակալ եմ։ Լևոն Զուրաբյան, երրորդ խոսափող։ Պարոն վարչապետ, Ռոքֆելերի այդ նավթային կայսրությունը նույնպես գերիշխող դիրք ստացած ընկերություն էր, բայց դա չխանգարեց Միացյալ Նահանգներին 1896 թվականին հենց իր այդ կայսրության դեմ իրականացնել հայտնի հակամենաշնորհային օրենքը և մասնատել այդ կայսրությունը։ Ուրեմն համարում են, որ գերիշխող դիրք ունեցող ընկերությունը արդեն չարիք է։ Սա մեկ։ Երկրորդը, դուք ասացիք, որ նավթի գներն են ազդում, կներեք նույն Շաբոյանը, նույն կրքով ստեղ բացատրում էր, երբ որ մենք ասում ենք, որ նավթի գինը երկու անգամ ընկել է, ինչու դա չի անդրադարձել բենզինի գների վրա, ինքը ասում էր, որովհետև բենզինի գնի մեջ նավթը շատ փոքր ազդեցություն ունի։ Հիմա պարզվում է, որ 5%-ով բարձրանալը մեծ ազդեցություն է ունենում մեր բենզինի գների վրա։ Այդ ոնց է լինում, երկու անգամ ընկնում է, չի ազդում, 5%-ով բարձրանում է նավթի գինը, ազդում է։ Դա ինչ որ Հայաստանում սկսել են գործել տնտեսագիտական նոր օրենքներ, որոնք մեզ հայտնի չեն։ Իսկ միգուցե դա կապված է լրիվ այլ ֆենոմենի հետ, որովհետև օրինակի համար, որ սենց նայում ենք կոնկրետ որ բնագավառներ, օրինակ շաքարը 410 դրամ է դարել, ընդհանրապես մի երկու շաբաթվա մեջ 20 դրամով ավելացել է, 70-80 դրամով ավելի թանկ է, քան Ռուսաստանում կամ Վրաստանում։ Հիմա այս հարցը ընդալի, միգուցե դա այլ օրենքների է ենթարկվում, օրինակի համար նախընտրական օրենքների, որովհետև մարդիկ, ովքեր մենաշնորների տեր են, նաև հիմա պայքարում են պարլամենտում ընտրվելու համար, հիմա սարքում են այն փողը, որով հետո պետք է ընտրակաշարք բաժանեն, գնեն այն ձայները, որոնք հետո կապահովեն իրանց համար հնարավորություն նորից օգտագործելու այդ մենաշնորները մեր ժողովրդին կեղեքելու համար։ Միգուցե իսկապես խնդիր է համակարգային է, պարոն վարչապետ, ես դա եմ ուզում հասկանալ։ Պարոն Զուրաբյան, ես փորձում եմ ձեր հարցին պատասխանել։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ինչքանով եք դուք իմ հարցը պատասխանել ասում, որտեղ ես ձեզ ասել եմ, որ նավթի գինը 20% է միջազգային շուկայում բարձրացել, մեր մոտ 9%։ Եվ երբ որ դուք այդ թվերի մանիպուլյացիան անում եք, խնդրում եմ այդ թվերին հետևեք։ Ինչ է պատասխանել Շաբոյանը, ես Շաբոյանի պատասխանի համար չեմ ուզում տալ։ Եթե դուք կասկածում եք, որ սա նախընտրական է, ապա նույն ձեր տրամաբանությամբ, եթե մենք ուզում ենք նախընտրական սիրտ շահել մեկին, մեզ ձեր չի տալի բենզինի գինը թանգանա։ Նույն այդ ձեր տրամաբանությունից ելնելով, որ պետք է համակարգային տնտեսության մեջ մոտենալ, այո, միանշանակ, միշտ, իսկ նաև այն ռեպլիկին, որ մենք գերիշխողի դեմ որևէ մեխանիզմ չունենք, ես իմ պատասխանիս մեջ տենց բան չեմ ասել, հակառակը ես ասել եմ, որ մենք մեր գերիշխողի դեմ մեխանիզմ ունենք, որպեսզի զսպենք իր ախորժակը, եթե իր ախորժակը անդրամաբանական։ Շնորհակալություն։